Դե երևի առաջին հերթին կրթությունը պետք է զարգացնել, որովհետև ամեն ինչ գալիս է կրթությունից։ Մարդիկ երբ որ հասկանում են ինչի պետք է հասնեն, ինձ թվում է դա այդ ամեն ինչը գալիս է, երբ նրանք ինչ-որ բան սովորում են, տեսնում են։ Երևի կրթությունը, հա։ Ես շեշտը կդնեի կրթության վրա։ Ստողող լավ է։ Դե կոզիմ անվտանգությունը ինի զարգացած, կոզիմ շինարարությունը ինի զարգացած, զարգացնի։ Սոցիալական ոլորտը, մեր մեդիցինան, վերհանդուստղած քինան վեճ Երևան, ստղ հինչուն էլի է ստղ անին, մարդկակարմ չքինատուսկյա Երևան ստղին էլի, հանց վերամկարը էդ քանը լոխան է։ Արտադրությունը զարգանավ, ժողովորդը աշխատանքի տղպեցվի, քինան գործ անին ժողովորդը։ Ցանկանայի, որ ավելի զարգացած ներկրթությունը և զբոսաշրջությունը, որովհետև պատերազմից հետո ավելի կարևոր է, որպեսզի զարգանա և մարդիկ ավելի շատ տեսնեն Արցախը և իմանան, որ կա այսպիսի վայր, այսպիսի հիասքանչ տեղեր, իսկ կրթության առումով կրթությունը զարգացած է, բայց ցանկանայի ավելի զարգանար, ավելի շատ ուսումնասիրենք հենց Արցախի պատմությունը և աշխարհագրությունը, որովհետև մեր գրքերում ավելի շատ ուսումնասիրում ենք Հայաստանի, բայց հենց Արցախի մասին, պատմական վայրերի մասին մենք շատ քիչ տեղեկություն գիտենք։ Եվ եթե ավելացնում է, անգամ մեր ուսուցչուհին է ավելացնում։ Բժիշկների կարիք շատ կա, որովհետև ես հատեսօր եկեցալու մի ճարերը ստանամ, մի 3 ժամ նստալու մոչեր դմու։ Բժիշկը լուզա, մենակա, հսցնում չի, բայց կարլի աչէ ավելի օրիշ բժիշկ բերած, Я շտծրած այդ բժիշկները, я մի պենարացլի։ Իմ կարծիքով Արցախում ամենաշատ զարգացման կարիք ունի պաշտպանության ոլորտը։ Եվ տնտեսությունը։